մենք որոշեցինք ժամը 15:00-ին հրավիրել կառավարության արտահերտնիստ, որտեղ կքննարկենք կորոնավիրուսը կանխարգելելու նպատակով հանրապետությունում արտակարգ դրություն հայտարարելու վերաբերյալ հարցը, նիստը կլինի դռնբաց, կհեռարձակվի ուղիղ հեռարձակմամբ և դուք բոլորդ հնարավորություն կունենաք տեսնել քննարկումը, մասնակցել քննարկմանը և նրա մանրամասներին, ես այս պահին մանրամասների մեջ չեմ ուզում մտնել, որովհետև Աստծո ուղի եթերում է լինելու։